Նյու Արմենիա Մանյա Պողոսյան, պան Օհանյան, ձեր թիմակիցները հայտարարում են, որ Լաչինի միջանցքը հնարավոր է բացվի դիվանագիտական ճանապարով, այս ուղղությամբ ինչ է անում ձեր խմբակցությունը, ինչ քայլեր եք ձեռնարկում դիվանագիտական ճանապարով այս հարցը լուծելու ուղղությամբ, ձեր խորհրդարանական խողովակները ինչպես է օգտագործում այս հարցում? Ակնհայտ է, որ անվտանգային խնդիրներ են առաջին հերթին և երկրորդը նաև հումանիտար խնդիրներ են։ Յուրաքանչյուր երկիր իր անվտանգությունն ապահովում է ձևավորելով համապատասխան երաշխիքներ։ Տարբերությունը մեր և այսօրվա իշխանությունների այդ առումով կայանում է նրանում, որ երաշխիքները ռեալ պետք է լինեն։ Հայաստանի Հանրապետության այսօրվա իշխանությունները նույնիսկ իրենց ծրագրերում նշում են, որ անվտանգության երաշխիքը դա խաղաղությունն է։ Խաղաղությունը երբևիցե չի կարող անվտանգության երաշխիք լինել, խաղաղությունը ազգային անվտանգության ռազմավարության հիմնարար արժեք է, երաշխիքների համադրմամբ, օգտագործմամբ ձևավորված արդյունք։ Իսկ այդ երաշխիքները կարելի է դասել երկու ուղղությամբ, երկու հարթակում ձևավորել։ Առաջինը ազգային երաշխիքներ, ազգային երաշխիքները դա մեր միասնությունն է, մեր անվտանգության համակարգի համապատասխան ուժերն են, հայկական բանակն է, մեր տնտեսությունը և նաև հայ ժողովրդի յուրաքանչյուր մասնիկի, յուրաքանչյուր հատվածի պատրաստակամությունը համատեղ ջանքերով դիմադրելու բոլոր այդ խնդիրներին, որոնք որ կան։ Այդ առումով այսօր Հայաստանի Հանրապետության իշխանությունները պետք է սոս հայտարարեն, այնինչ մենք արդեն երկար ժամանակ է քննարկում ենք, որպեսզի ձևավորվի համապատասխան այլընտրանքային ուրեմն շտաբ Արցախի ներկայացության շրջանակներում և առաջին հերթին հումանիտար խնդիրներ իրականացնելու առումով մենք օգնենք Արցախի Հանրապետությանը, Արցախի ժողովրդին։ Երկրորդ երաշխիքը անկասկած միջազգային երաշխիքներն են և այդ միջազգային երաշխիքները դա արտաքին քաղաքականությունն է, բանակցային այն բոլոր հնարքներն են, որ հայ ժողովուրդը պետք է օգտագործի ազդելու և միջազգային հանրության վրա, և Ադրբեջանի Հանրապետության, Ադրբեջանի ղեկավարության վրա, որոնք որ որոշակի քայլեր կիրականացնեն, նաև այդ ապաշրջափակումը բացելու ուղությամբ։ Ընդդիմությունը և մեր ֆրակցիան բոլոր հանդիպումների շրջանակներում, այդ թվում նաև այն հանդիպումներում, որտեղ որ մասնակցում են մեր ազգային ժողովի մնացած խմբակցությունները, բարձրաձայնում ենք այդ հարցերը, մեկ, երկրորդը, քիչ առաջ ես գրություններ եմ ստորագրել, ուրեմն միջազգային բոլոր կառույցների, բոլոր դեսպանատների, ընդ որում Մինսկի խմբի համանախագահության երկրների, ՄԱԿ-ի, միջազգային այլ կազմակերպությունների ղեկավարությանը եւս մեկ անգամ շեշտելով այն իրողությունը, այն հումանիտար աղետալի վիճակը, որը ստեղծվել է Արցախում։ Բացի դրանից, անձամբ ես ամիջական կապի մեջ եմ ըստ անհրաժեշտության Արցախի իշխանությունների հետ և կարծում եմ, որ Արցախի իշխանությունները այսօր բացի ընթացիկ հարցեր լուծելուց փորձում են Արցախի ճակատագիրը, Արցախի ընդհանուր կայուն զարգացում անվտանգությունը դնել ծրագրային ռազմավարական հենքի վրա և այդ ռազմավարական խնդիրներն իրականացնելու համար ըստ անհրաժեշտության, որոնցից շատ մասեր, շատ ասենք պահեր, շատ խնդիրներ, մենք առանձին զրույցների ժամանակ ենք բարձրաձայնում, մենք ամիջական կապի մեջ ենք, բացի դրանից նաև մեր ընդդիմության, մեր քաղաքական ուժերի ներկայացուցիչները նաև շատ-շատ հումանիտար խնդիրներ են փորձում լուծել Արցախի համար։ Սա այն հարցերի շրջանակն է, որը որ կարելի է բարձրաձայնել, նաև այլ խնդիրներ, այլ հարցեր, որոնք որ պետք չէ այստեղ բարձրաձայնել, ընդդիմությունը ամիջական կապի մեջ է Արցախի հետ, Արցախի ժողովրդի հետ և փորձում է իր հնարավորության շրջանակներում աջակցել։